Գյումրիում ընտրություններ են։ Պարոն Մխիթարյան, լավ, ես Պարոն Մխիթարյան, պարոն Մինասյան, մի րոպե։ Դուրս գալ քաղաք։ Հավաքվել են տարբեր տեսակի մարդիկ, շնորհքին, անշնորհք, քյուֆուրչի, թալանչի, մի խոսքով։ Գյումրիում ճակատամարտ է գնում։ Հարգեք ձեր կողքի մարդկանց, հարգեք ձեր ընկերներին։ Ում պետք է հարգում եմ։ Էլ Ռուբիկ, էլ Մարտունիկ, էլ Վարդանիկ, էլ Տրուսիկ։ Տիգրան Վարդգեզևիչ Ավագյանի բրատ Գևոր Վարդգեզևիչ Ավագյան։ Չէ, էդի մի խոսքով, այդ տենց են հներից ու դեմը կանգնած են նոր ուժեր ու փորձում են ժողովրդին ապացուցեն, որ իրանք ամենալավն են Գյումրիի համար։ Մի հատ զուգարան մտնեմ կխոսեմ։ Приветствуем президента Российской Федерации Владимира Владимировича Путина. Չնայած ինչ ապացուցել։ Փողը տուր գանձեն տան, փողը տուր գանձեն տան։ Կաշառք, մաշառք, ինչ ասես, որ տեղի չի ունենում։ И глава Чеченской Республики Рамзана Ахматовича Кадырова. Լավ, ասենք, քաղաքապետ, քաղաքապետ։ Բայց այդ քաղաքապետը ո՞նց պիտի լինի, ինչպիսին պիտի լինի, ինչ ունակություններ, ինչ տեսակի մարդ պիտի լինի, ինչեր պիտի կարողանա անի այդ հիասքանչ, ուժգին եւ հզոր մարդը։ Ռուսաստանի հետ պայմանավորվել ենք, որ ես ասում եմ քաղաքապետ, դրանից հետո համատեղ գործարաններ է բացվում Գյումրի քաղաքում։ Ռուսների հետ Хочу сказать, что это чушь полная. Սա գեներալնի ռեպետիցիանն է Բեռլինի գրավման։ Եղավ, վերջացավ, որ Շուշին հետ բերենք, գեներալնի ռեպետիցիան է Արցախը հետ բերելու, Անին, Ղարսը եւ մնացածը, սա հիշեք։ Պարսիկ, թուրք, մոնղոլ, թաթար, արաբ միշտ հարձակվել են մեզ վրա։ Մենք խաղաղ ենք մնացել այս 75 տարի, որ ռուսների հետ ենք։ Անապահով խավը բնակվում է Գյումրի քաղաքում, Շիրակի դաշտավայրում։ Ինչքան մնանք մենք, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ինչքան կարող ենք այսպես ընտրությունից ընտրություն գաք լսելու գնալ, մարդկանց նայում ես, ուրեմն վրեկահալ չկա, տուգատ, տուգատ, որովհետեւ իրոք հացով, դատարկ հացով ու չայով են հավանական ապրում մեր ժողովուրդը։ Боже, какой типаж! Браво, браво! Прошу вас, продолжайте. Доброе утро! Մի հատ վարդապետին ասեք, թող դադարեցնի, տղեկ, մեկը գնացեք, ասեք։ Չնայած մենք ուրախ ենք եկեղեցու զանգերի համար, բայց դե հիմա խոսում ենք։ Союз неразрушим, Мы с друзьями поддерживаем Россию за освобождение и свободу Донецкой Народной Республики и Луганской Народной Республики, так и в Нагорном Карабахе, в нашем Арцахе. Спасибо, Владимир Владимирович. Слава России! Իսկ ինչ կլինի, եթե ՔՊ-ն պարտվի։ Солнце нам с тобой не поймать никогда. Նիկոլ, հեռացի! Նիկոլ, հեռացի! Նիկոլ, հեռացի! Նիկոլ, հեռացի! Նիկոլ Գյումրատու, Նիկոլ Գյումրատու։ Մարտունիկ, մի բան էլ դու ասա։ Մենք ունեցել ենք նախագահներ, ես կարող եմ օրինակ բերել, օրինակ, մի երկու օր առաջ ես նայել եմ վիդեոներ, թե վաղը ընտրությունների ժամանակ ես ում գնամ ընտրեմ։ Ես նայում եմ, մենակ Երևանում 2006 թվին մենք արտագաղթ չենք ունեցել։ Դա փաստ է։ Մենակ Երևանում 10 տարվա 98-ից 2008-ը արված աշխատանքները մենակ Երևանում 25 րոպե մինիմում, 25 րոպե ինքը վիդեո է։ Ցույց է տալիս, թե այդ մարդը ինչեր է արել այս երկրի համար։ Աման։ Ի վերջո այդ մարդը մինչև նախագահ դառնալը գնացել է կռվել այս երկրի համար, առանց մտածելու։ Ես կոնկրետ նախագահի նկատի ունեմ, ես ասեցի մինչև իրանց նախագահները։ Այո, Ռոբերտ Քոչարյանն է եղել, Ռոբերտ Քոչարյանը գնացել է պատերազմ առանց մտածելու, որ ինքը հետ կգա։ Ռոբերտ Քոչարյանը գնացել է պատերազմ, եկել է դարձել է նախագահ այս երկրի համար։ Այո, իրան եմ ընտրելու։ Այո, ու կոշտ կանեմ, շատեր ընտրել։ Վարդանիկ, ա Վարդանիկ, մի լավ բան ասա։ Ես չեմ վախենալու։ Շատ համանեցիք, վարչապետ կդառնամ, լավ իմացեք։ Վարդանիկ, մի բան էլ ասա, էլի։ Մի հատ վարդապետին ասեք, թող դադարեցնի, ընտրեք, մեկը գնացեք, ասեք։ Չնայած մենք ուրախ ենք եկեղեցու զանգերի համար, բայց դե հիմա խոսում ենք։ Արա չեք տենում, մարդը խոսում է, ինչի եք խանգարում։ Վարդանիկ, չկա, չկա, գոնե մի հատ էլ գողական բան ասա։ Но Греция, Спарта, Армения, Գյումրի и Слободка во главе Վարդանիկը будет жива։ Հիմա մինչերն էլ այս կամերաներից մեկում հայտնվել ինչ որ միտեղ, չգիտեմ։ Մեկի տրուսիկում կոպիտ ասած։ Իսկ Պրոդյուսեր Ռուբիկ։ Ռուբիկ, մի բան էլ դու ասա։ Փաշինյանականները հրճվում են, ասում են, որ գյումրեցին մեր կողքին է։ Հիմա իրենց կողքին է, թե այն անձանց, ովքեր իրականությունը ցույց են տալիս մարդկանց, թե ձեր օրինակ։ Իրենց կողքին ադրբեջանցիներն ու թուրքերն են։ Պրոդյուսեր Ռուբիկ։ Մի գոռացեք, պարոն Ղազարյան։ Նորմալ չեք լսում, դրա համար գոռում եմ։ Մի գոռացեք։ Գոռում եմ։ Պարոն Մխիթարյան, ներողություն։ Խոսելու եմ այնքան, ինչքան ճիշտ Ես ձեզ վերջ Հերիք ա գոռաք, մի գոռացեք, գոռացողները անշնորհք մարդիկ են, հերիք ա, մի գոռացեք, ասելու եմ, ինձ ոչ մեկ չի կարող լռեցնի։ Ես զգուշացնում եմ վերջին անգամ։ Դուք ինձ վերջին Եթե անգամ ոչ դուք մի բան էլի չեք ընդհատեք կարող։ բոլորին եւ անհարգալից լինեք, ես ձեր ձայնը կկտրեմ պարզապես։ Դուք չեք կարող իմ ձայնը Կտեսնեք ոնց կտրեք։ կկտրեմ։ Դուք չեք կարող իմ ձայնը Պարոն կտրեք։ Մխիթարյան։ Այս երկրում չկա Պարոն այն Մխիթարյան։ հանրային հեռուստաալիքը, որ Վերջ։ կարողանա իմ ձայնը Վերջ։ կտրել։ Մի գոռացեք։ Ես բան կասեմ ու քֆուր կֆռցնեմ, ու ով որ չհավատաց, ուրեմն քֆուր իրան է վերաբերվում։ Հովիկ, դու էլ ես մասնակցում Գյումրիի ընտրություններին։ Դե մի բան էլ դու ասա։ Հա, դու հələ որ լսում ես, հա։ Տենաս ով ա հաղթում, ով չի հաղթում, որտեղ գնաս միանաս, չմիանաս։ Բա այն քրեական գործերը։ Жизнь невозможно повернуть назад, и время ни на миг не остановишь. Իմ վրացերն եմ ես պատում, որոնում եմ, բայց դու չկաս։ Գյումրիում ընտրություններ են։ Եվ ուզում են այս ամեն ինչի մեջ ռուսական բազան, որը պահում պահպանում է հայոց երկիրը այս պահին, ռուսական դրոշակը ուզում են այստեղից հանել եւ եվրոպացիներին բերել կամ ՆԱՏՕ-ին։ Կառավարությունը որոշել է, որ մի որոշ ժամանակով չի հարկելու Կառավարությունը այս պահին ինձ չի կարող խանգարել, ես գնում եմ հանդիպման, շնորհակալություն։ Ջան, բալես։ Идиоты совсем։ Հարգելի հայեր ջան, սիրելի հայեր ջան, սիրելի, հարգելի գյումրեցիներ ջան, տարիներ Հայաստանում ընտրությունները եղել ա կաշառքով, ընտրությունները եղել ա վատ, ընտրվել են ոչ կոմպետենտ մարդիկ, եւ Գյումրին մնացել ա այդ հին, որ ասում են մեր հին լավ Գյումրին, լավ այդ հնության մասին չի, գինու մասին չի եւ կուլտուրայի մասին չի, կոտրված փողոցներ, ջարդված շենքեր, անսարք, ամեն ինչ անսարք։ Ձայն տվեք լավ մարդկանց, ձայն տվեք այն մարդկանց, ում որ կարծում եք Գյումրին իսկապես կկառուցի։ Ձայն մի տվեք թալանչիներին, ովքեր արդեն իսկ ապացուցել են, որ թալանել են եւ թալանում են Գյումրին։ Ձեր ձայնը մեծ ուժ ունի։ Մի ծախեք ձեր ձայնը եւ սխալ մարդկանց ձայն մի տվեք։ Եվ ամենակարևորը, բոլորով գնացեք եւ ձայն տվեք։ Չմասնակցելը դա հավասար է Չմասնակցելը դա հավասար է Գյումրին հանձնելը։ Մասնակցեք ընտրություններին։ Սիրում, հարգում եմ բոլորին։ Մնացեք բարով։ Only love and respect in everything he does, spreading joy like honey from a jar.